պարտվել ենք ոչ թե մենք, այլ պարտվել եք դուք, որպես մեր խմբակցության անդամ, որպես հայ մարդ, մենք բոլորս այդ ճակատամարտը պարտվել ենք։ Ճիշտ է, ճիշտ ժամանակին դուրս գալը կարելի է միշտ ձևակերպել, որ ես դրա հետ կապ չունեի։ Քաղաքական խոսքի նկատմամբ հանդուրժող եղեք։ Ժողովուրդ, սա քաղաքական խոսք է, հա՞, լուրջ։ Սա քաղաքական խոսքի հետ ոչ մի աղերս չունի։ Տիկին Մկրտչյանը, որը որ արդեն հայտնի է, որ ինքը երբ որ խոսում է, իրան թվում է ինքը մենակ այդ ձևերը գիտի, ինչ որ ձևակերպումներով, որոնք հետո կարելի է ասել, որ դա դե վիրավորանք չէր, դե բայց ասեցի եւ այլը, ասենք փորձում է անընդհատ դահլիճում հրահրել բախում։ Ես հասկանում եմ, որ թե փորձը, թե գիտելիքները չեն բավարարում, օրինակ Տիգրան Աբրահամյանի պես, որ եթե ես ունեմ գրեթե բոլոր հարցերում անհամաձայնություն, միտք ձևակերպել եւ միտքը ձեր աշխատումը մի ուղությամբ ոնց մի հատ խայթոց մտցնեք, որ այս կողմից ինչ որ արձագանք լինի, դուք էլ զոհի կարգավիճակով դուրս գաք եւ լուսանկարներ հրապարակեք։ Բայց ոչ, այո, ես ուրախ եմ, որ ձեզ դուր եկավ իմ ասածը։ Շնորհակալ, ներողություն, լրություն դահլիճում, լրություն դահլիճում։ Բայց դա քաղաքական խոսք չի։ Մենք ստեղ նստած ունենք քաղաքական գործիչներ, որոնք իրենց պարոն Ռուստամյանի քաղաքական խոսքը, ես նորից եմ ասում, իր հետ էլ համաձայն չեմ, այնպես բան չկա, որ խոսում եմ համաձայն եմ, բայց Տիկի Մկրտչյան, այնուամենայնիվ մարդը քաղաքական խոսք է ասում, ես կարամ ասեմ, մարդը քաղաքական խոսք չի ասում, դուք ինչ կապ ունեք քաղաքական խոսքի հետ, Տիկի Մկրտչյան, մի խոսեք տեղից, հիմիկվա ձեր պահվածքը ուշ, ես էլ կարող եմ մուլտ հերոսների օրինակներ բերել, ոչ մի վատ բան չասելով, բայց բոլորը կհասկանան, թե ես ինչի նկատի ունեմ, բայց չեմ անում, չէ՞։ Տիկին Մկրտչյան, Սյունյաց ողջույնը, լրություն դահլիճում, պարոն Եղոյան, Սյունյաց ողջույնը այսօր, կարծում եմ, իր հասցեատիրոջը գտավ, կամ հասցեատերին, հիմա լրեք ու շարունակեք, պարոն Սիմոնյան։ Ուրեմն, շարունակելով խոսքս, ուզում եմ ասել, որ եկեք տարբերենք քաղաքական խոսքը եւ շոուն իրարից, որը զրո ազդեցություն ունի։ Բոլորին ասում եմ, առաջին հերթին ձեզ, քաղաքական դաշտը ապացուցել է։ Ներողություն, պարոն Սիմոյան։ Ներողություն։ Քաղաքական դաշտը ապացուցել է։ Լրություն դալիճում, պարոն Հակոբյան, լրություն, Տիկի Մինասյան, լրություն, քաղաքական դաշտը, ներողություն, պարոն Սիմոնյան, կանոնակար օրենքի համաձայն, Տիկին Մկրտչյանին հայտարարում եմ նախազգուշացում, շարունակեք։ Քաղաքական դաշտը, պարոն Եղոյան, իսկ հիմա արդեն նաև պարոն Եղոյանին, պարոն Եղոյան, լրեք եւ չթողեք շարունակվի ելույթը։ Ես խնդրում եմ իմ ժամանակը վերականգնեք, էլի։ Վերականգնեք, պարոն Սիմոյան, ժամանակը։ Պարոն Վարդևանյան, դուք շատ եք տեղից խոսում, մի խոսեք տեղից։ Շարունակեք։ Ես խնդրում եմ վերականգնեք իմ ժամանակը։ Ես ձեզ վստահեցնում եմ, պատմությունն է դա ապացուցել, ես չեմ ասում, դա։ Այն ընթացքում քաղաքական, որ ինչ որ քաղաքական գործիչներ, որ այսօր եկել ասում եմ, մենք մեր բանակի կողքը կանգնած ենք, բայց ինչի՞ են փախել։ Եվ ես համոզված եմ, որ այսօրվա կազմակերպիչների մեջ կան նաև այդպիսի մարդիկ, գիտեմ, որ կան շատ մարդիկ, ում մտադրությունները ազնիվ են եւ արդար են։ Գիտեմ, որ նաև կան զոհված մեր եղբայրների, հարազատները։ Ես ասել եմ եւ ասում եմ, որ ծնկի եմ իջնում այդ մարդկանց առաջ, նրանց առաջ, նրանց հարազատների առաջ, մայրերի առաջ, հայրերի առաջ, քույրերի առաջ, կանանց առաջ, երեխաների առաջ,
բայց հիմա մի նախադասություն եմ ուզում ասել, այդ նախադասությունը ուղղակի հասկացա, որ պարտավոր եմ չասել այսօր։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, այսօր ինձ ասցին, որ այս դեպոշներ սարքողների մեջ կան, օրինակ, օլիգարխների, այսպես ասած, հանցավոր խմբեր։ Այդ են մարդիկ են, ովքեր 20 տարի գողացել են զինվորից, ովքեր 20 տարի գողացել են բանակից, ովքեր 20 տարի հարկ չեն վճարել, այսօր եկել են ազգի ու դավաճանության մասին են խոսում։ Բայց մարդիկ ինչ գործ ունեն Երևանում։ Արցախի նախագահի կոչերը չեն լսել, Շուշին վտանգված լինելու մասին կոչերը չեն լսել, օգնելու աղաղակները չեն լսել, ինչ գործ ունեն այդ մարդիկ Երևանում կամուֆլաժով։ Մեկը կարա ինձ բացատրի։ Հիմա նրանք դուրս են եկել լավ պատեհ առիթա իրանց համար, իրանց թալանածը պաշտպանելու։ Այսօր գիտեք ինչ են այդպես ազատ մտնում էստեղ ընտեղ ջարդու փշուր անում։ Որտեղ ինչքան ոստիկան կա, ինչքան ԱԱՑ կա, ինչքան ՊՊՑ կա, բոլորը դիրքերում են։ Բոլորը դիրքերում են, իմ որդին էլ ա դիրքերում, իմ կինն էլ ա դիրքերում, իմ կինը դիրքերում ա։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Բայց ես հասկանում եմ նաև, որ պետք ա բովանդակային և մանրամասն բացատրություններ տամ։ Այդ բացատրությունները ես այսօր էլ եմ պատրաստ տալ, բայց ինչու չեմ տալիս։ Որովհետև այդ բարերը, հիմա գիտեք, էդ էլ կա, ինֆորմացիոն դիսոնանսին հետ կապված խնդիր կա։ Ռազմական դրության պայմաններում և պատերազմի պայմաններում ամեն ձևակերպած նախադասությունը ազդեցություն ա ունենում մարտական գործողությունների վրա։ Կոնկրետ ազդեցություն ա ունենում մարտական գործողությունների վրա։ Եվ նաև այդ դիսոնանսի պատճառը է դա, և մենք դա հասկանում ենք և հասկացել ենք, բայց դուք էլ պետք է հասկանաք, որովհետև Facebook-յան գրառումները, ամեն մարդ նախադասությունը ոնց ա ձևակերպում, շատ արագ հասնում է առաջին դիրք, շատ արագ հասնում է առաջին դիրք, և շատ արագ թշնամուն է հասնում, շատ արագ։ Եվ դա պատճառը, որ մենք, ես այսօր ուղղակի չեմ կարող ասել այն ամենը, ինչ որ պիտի ասեմ, բայց ես ուզում եմ մի բան հասկանանք,